Հարգելի հայրենակիցներ, այո, չափազանց ծանր է հերթական անգամ լսել այն կորուստների մասին, որ մենք արձանագրեցինք ադրբեջանական ագրեսիայի հերթական դրսևորման հետևանքով։ Հայտարարության նախագիծը, որը ներկայացված է, անկատար է, ամբողջական չէ, դրանից ելնելով է, որ մենք առաջարկել ենք ոչ մեծ ծավալի, բայց 4 հիմնական կետեր, որպես կարևորագույն ուղերձ ոչ միայն միջազգային հանրությանը, նաև մեր քաղաքացիներին, մեզ բոլորիս, կարդամ այդ 4 առաջարկները, որոնք մերժվել են։ Առաջին, Ադրբեջանը շարունակում է 44-օրյա պատերազմում ուժի կիրառման իր քաղաքականությունը, որի հակահայկական նպատակներն ամրագրված են մեզ համար անընդունելի թուրք-ադրբեջանական 2021 թվականի հունիսի 15-ի Շուշիի հռչակագրով։ Երկրորդ, արձանագրում ենք Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության և բանակի վերագրման ոլորտներում լիակատար ձախողումը։ Երրորդ, տեղ ունեցող ռազմական գործողությունները վերջնականապես բացահայտեցին այսպես կոչված խաղաղության դարաշրջանի քաղաքականության սնանկությունը։ Եվ չորրորդ, ազգային ժողովը գտնում է, որ Ադրբեջանի հետ հետագա բանակցությունները կարող են շարունակվել միայն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ադրբեջանական զորքերի լիակատար դուրսբերման, հայ ռազմագերիների ու այլ ապօրինի պահվող անձանց վերարձման պարագայում։ Այս առաջարկների նպատակը նաև եղել է այն, որպեսզի հնարավոր լինի վերակառուցել վարվող քաղաքականությունը, չէ՞ որ ՄԱԿ-ի հիմնարար սկզբունքներից մեկը խաղաղությունն է։ Եվ այդ սկզբունքին հետամուտ լինելու համար չափազանց կարևոր է արձանագրվել, որ քաղաղության քաղաքականությունը ի դեմս Ադրբեջանի ագրեսիվ վարքագծի ձախողվում է, դրա համար է, որ այս կոնտեքստը նաև այդ հայտարարության մեջ կարևորագույն ուղերձ էր պարունակում։